Դուք փորձ եք անում, հա, վարչապետի այցից առաջ փորձ եք անում։ Էս ինչ խումբ է։ Խումբ չի, դպրոցն է։ Որ դպրոց։ Վերին Արտաշատի միջնակարգ դպրոցը։ Իսկ այն տիկինը, որ ցուցումներ ա ձեզ տալիս, ո՞վ է։ Պարի դասատու է։ Հիմա Դասարանով եք։ Փակենք էլի։ Դուք եք պարի ուսուցիչ, ուսուցչուհին դուք եք պարի։ Այստեղ պար չկա, այսօր պար չի լինելու։ Ասեք, ինձ ուղեք հարցեր, ինչ։ Պար չունենք այսօր։ Դե թողեք Քաղաքացի են։ պատրաստվեն։ Ես չեմ խանգարում։ Խանգարում եք։ Չեմ խանգարում, դուք եք որոշում, դուք չեք որոշում։ Աշխատանքներ ենք իրականացնում, որ խնդրեմ մի քիչ մեր, մի քիչ կտանեք երեխաներին դասավորվեն։ Շնորհակալ եմ շատ։ Արի բարև։ Կներեք, բոլորին եք այսպես դիմավորում։ Ներողություն, սա ինչ խումբ է։ Ես լրագրող եմ, իմ անունը Նարեկ է։ Սա ինչ խումբ է։ Երաժշտական դպրոցի խումբ է։ Գյուղի։ Այո, այո։ Դուք տնօրենն եք։ Դուք տնօրենն եք երաժշտական դպրոցի։ Իսկ ով եք։ Մի հատ սա սենց կանենք։ Իսկ ինչու եք ցուցումներ տալիս, կներեք, երեխաներին։ Մեր ընդմիջման ժամն է, կազմակերպչական հարցերով զբաղվում ենք, ընդմիջման ժամ երկուսին կգնանք Հա, աշխատանքի։ իսկ ինչ եք աշխատում։ Դա արդեն կարևոր չի։ Մեզ փոխանցել են, ես գնացի վերցրեցի հենց Ո՞վ է փոխանցել։ Հայաստանի դրոշը։ Հա։ Այնտեղ մի հատ մարդ կար, դրոշները Դպրոցում։ պահում էր։ Չէ, այստեղ։ Հա։ Իսկ դու այսօր դպրոց եղել ես։ Հա, եղել եմ։ Նիկոլ Փաշինյանն եկել էր։ Դպրոց։ Հա, ժամը 9-ի մոտ էր։ Այսօր։ Հա։ Բայց այսօր դասի չեք դուք։ Դասի էինք, ուղղակի եկել ենք ստեղ հենց։ Դասը ավարտվեց, թե։ Հա, ավարտվեց։ Չէ, ասացիք Փաշինյանի այցի համար եկել եք ստեղ։ Հա։ Հա, ես դասի չեմ։ Քանիսին է ավարտվել ձեր դասերը։ Մի րոպե։ 12:25 զանգը տվել է։ Բայց սովորաբար ե՞րբ է դասերն ավարտվում։ 2-ից 5 պակաս։ Այսօր շուտ եք մի քիչ Հա։ ավարտել, որ գաք այստեղ դրոշները պահել։ Իսկ ձեր դասարանը բոլորն են այստեղ, որ դրոշները ծածանեն։ Հա։ Էլի շուտ եք ավարտել, որ գաք։ Իսկ ուսուցչուհիները գիտեն, որ շուտ եք դուրս եկել, թե թույլ են տվել։ Թույլ են տվել։ Ինչ ասացին։ Ասեցին կարագ գնանք, որտեվ իրանք էլ են եկել։ Հա, բոլորով եկել եք, որ դիմավորեք վարչապետին։ Իսկ ձեր դպրոցը ոնց էր կոչվում։ Վերին Արտաշատի միջնակարգ դպրոց։ Տնօրենի անուն ազգանունը։ Խախնազարյան Շուշան։ Դպրոցից շատ Հա, շատ են։ ուսուցիչներն էլ, բոլորն էլ այստեղ են։ Հա։ Տնօրենն էլ է այստեղ։ Հա, տնօրենն էլ է այստեղ։ Ո՞րն է տնօրենը։ Շուշան Խախնազարյան։ Հա, դեմքով իրեն տեսնում եք դուք։ Չէ, այստեղ չի, ներսն է։